Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանի որոշմամբ Անուշավան Այվազյանն ազատվել է Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարի տեղակալի պաշտոնից իր դիմումի համաձայն։ Հայաստանի Հանրապետության վարչապետի մեկ այլ որոշմամբ Արմեն Ղուլարյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարի տեղակալ։ Արմեն Ղուլարյանը ծնվել է 1954 թվականի սեպտեմբերի 25-ին Իջևանում։ 1971-76 թվականներին սովորել է Երևանի Կարլ Մարքսյան վան Պոլիտեխնիկական ինստիտուտի ճարտարապետության ֆակուլտետում, մասնագիտացումը ճարտարապետ։ 1976-80 թվականներին աշխատել է Իջևանի շրջանային խորհրդի գործկոմում որպես ճարտարապետական բաժնի խմբի ղեկավար։ 1980-88 թվականներին Իջևանի շրջանի գլխավոր ճարտարապետ։ 1988-90 թվականներին Հայաստանի Կոմկուսի Իջևանի շրջկոմում որպես արդյունաբերության, շինարարության և տրանսպորտի բաժնի վարիչ։ 1990-96 թվականներին Իջևանի քաղաքային խորհրդի գործկոմում որպես նախագահի պաշտոնակատար։ 1996-99 թվականներին Իջևանի քաղաքապետ։ 1990-2014 թվականներին Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզպետ։ Արմեն Ղուլարյանի պաշտոնավարման տարիներին մարզում իրականացվել են բազմաթիվ ծրագրեր, որոնց պատշաճ կատարումը մեծ նշանակություն ունեցավ սահմանամերձ Տավուշի մարզի սոցիալ-տնտեսական զարգացման համար։ Արմեն Ղուլարյանի երկարամյա և արդյունավետ աշխատանքը միշտ էլ արժանացել է կառավարության բարձր գնահատականին և շնորհակալությանը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի փոխգնդապետը պարգևատրվել է Անանյա Շիրակացի մեդալով, Ֆրիթյոֆ Նանսեն և Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշամեդալներով, ունի բազմաթիվ շնորհակալագրեր։ Ճարտարապետների միության անդամ է, Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ է, ամուսնացած է, ունի երկու որդի։